երբ որ մենք հավատքի հավատքի երևույթ հավատքի խոսք հավատքի միտքը հավատքի որոշումը մեր սրտի մեջ դնում ենք հետո Աստծո խոսքը լսելով ինքը թարմանում է երբ որ Աստծո խոսքը չենք լսում ցանկացած դուրս չորանում երբ որ ջուր չի լցվում արմատներին ցանկացած դուրս չորանում այնպես էլ մանանեխի հատը որ հավատքն է հավատքով վերծրած խոստումն է կարիք ունի ջրի եւ երբ որ այս մարդը տնկեց իր այգում այդ ծառը, այդ թփուտը այնքան մեծացավ, որ ծառերի հասակի է բար։ Մեր այսօր կցուցադրի մանանեխի հատը, հատի ծառը, մանանեխի ծառը, թե փոքրիկ հատիկից ինչպեսի մեծ ծառը ստացվում։ Մարդու հասակից 3 անգամ մեծ եւ շատ տարածված։ Ասել որ այդ ծառի վրա, երբ որ ծառը արդեն կա, երբ որ ինքը կայացած է, գալիս է երկնքի թռչուններ։ Ուրեմն Հուկասի ավետարանում ասելով երկնքի թռչուններ, տեր նկատում է երկնքի զորություններ, տեր նկատի ունի իր հրեշտակները, որոնք իրավունքով, երբ որ մենք կառուցում ենք եւ դնում ենք մեր մանանեխի հատը, մեր պարտեզի մեջ, երկնքի թռչունները տեսնելով ծառը։ Այս մասին հարկավոր չի ուրիշները բարեխոսեն, մեր ուրեմն մեր գործերը բարեխոսում են մեզ համար։ Եթե դու հավատքով մարդ ես եւ կարողանում ես ամուր մնալ, անմիջապես երկինքը դա տեսնում է, որտեղ դա կատարում մեր սրտի պարտեզում։ Ուրեմն եղել հավատքով, ասեմ, որ մանանեխի հատ ինքը տարածվելու հատկություն ունի։ Այդպիսի հատկություն ունի նաև մոշը, որ տարածվում առա։ Եվ մանանեխի հատ ծառն էլ ուրեմն այդպիսի հատկություն ունի, այնպես որ որոշները իրենց պարտեզում չեն ուզենա դնել մանանեխի ուրեմն ոչ գիրավիչ, մարդու աչքերի համար ոչ գիրավիչ, բայց երկնքի թռչունների համար շատ գիրավիչ այդ ծառը։ Եթե մենք մնանք ուրեմն վարդեր, գերվերաներ եւ միշտ ծաղիկներ, մարդկանց համար հաճելի կլինի, բայց ասեմ քեզ, որ դրանք բոլորը թարում են ինչ որ պահի եւ գալիս է դժվախտ օրերը։ Ուզում եմ քեզ ասեմ, երի տիրոջ հետ եթե քո մանանեխի հավատքի ծառը այնքան ակայուր լինի, որ այդտեղ բնակություն հաստատած լինեն բոլոր երկրի ուրեմն ուժերը, երբ որ Աստծո խոսքը ասում է, երբ որ կա երաշտի ժամանակ, ինքը ծառի վրա է օրինակ գերում, երբ որ կա երաշտի ժամանակ, բոլոր ծառերի համար դժվար, մահացու, չորացու, այսպիսի դժվար շրջան, այն ծառը, որը գետի ափերին ընդնկված, այս նկատի ու տեսեք նորից ջրի, Աստծո խոսքի, Աստծո հետ հարաբերության մոտ ընդնկված, նա այդ ժամանակ պտուղ կբերի եւ նա տերևը չի թորովի եւ նրան վնաս չի լինի։ Այս հաղորդում կուզեի, որ մեզ զանձ բոլորի մեջ մտածելու առիթ տա եւ մենք ուրեմն հավատք ունենանք դեպի առաստված, որ Աստված ուզում է մեզ օգնի, հասնի, միայն թե մենք պիտի ինքներս որոշենք մեր այգում ինչ տնկենք։ Պարտեզի կողքով անցնողի ուրեմն տպավորություն թողնող բաներ, լույսեր, որ մեր մասին ինչ կասեն, թե Աստված մեր մասին ինչ կասի, թե դժվարության պահին մենք ինչպես կանցնենք մեր կյանքի դժվար պահերը։